Կեղծված դեղերը չեն համապատասխանում նորմատիվատեխնիկական փաստաթղթերին հետևյալ 5 ցուցանիշներով. փաթեթավորում, պիտակավորում, նկարագրություն, իսկություն և քանակական պարունակություն։ Առավել հաճախ կեղծում են դեղի, ակտիվ բաղադրիչը, դեղաձևը, դեղաչափը և փաթեթավորումը։ Դեղերի կեղծմանը նպաստող գործոններից են։ Դեղագործական ոլորտը կանոնակարգող մարմինների թերի գործունեությունը, կառավարության և դեղագործական ոլորտը կանոնակարգող մարմինների ոչ բավարար համագործակցությունը, դեղերի բարձր գները, արտահանման և ներմուծման կանոնակարգերի բացակայությունը, դեղերի կեղծմանը կարող է բերել նաև այն իրադրությունը, երբ շուկայում դեղերի պահանջարկը գերիշխում է առաջարկին, և բաշխման ուղիներում բազմաթիվ միջնորդների առկայությունը։